Ալո։ Պապ, մենք օթանավականից են գալիս։ Երեխոնու Սպարտակին չգտա։ Չէի ասում, որ անօգուտա։ Իսկ դու զանգեցիր հորը։ Զանգում էի, բայց չէր պատասխանում Յուրիկը։ Իսկ դու համոզված էիր, որ նրանք դուրս չեն գա երկրից։ Չասես իմ գալու մասին։ Դու ինչ կարող էիր, արդեն արեցիր։ Եթե երեխուն հանած լինեն երկրից, առաջին հերթին դա առհամարանք է իմ անձի հանդեպ։ Ուրեմն Յուրիկը պատասխանա տալու դրա համար։ Պապ, զանգիտ եմ սպասում։ Իմ միակ հույսը դու ես։ Մի սրբացրա պապայիդ, մեծ բան էլ չի անելու, իր սխալն է ուղղելու։ Համ դու անճանաչելի փոխվել ես։ Նույնիսկ իր սիրելի ջանուլի հանդեպ։ Շատ երևակայեց։ Շատ։ Ժամանակն ա, որ ուշքի գա, ուստափվի։ Ու որ հասկանա մի պարզ բան, որ ինքը ուրիշներից հեչ լավը չի, ու որ ես իրան ինքան շատ եմ բարձրացրել, արժանի չեր ինքը դրան։ Լսի կարպիչ, յուրաքանչյուր հավասարակը շրված մարդու, դու կարող ես քո պնդաճակատությամբ հունից անել։ Քեզ ես չէ, որ պտի հունից անեմ։ Են ով այն սիրուն կուկլա ինվորմացյաները լծրել սայթերը։ Թող մարդիկ զբաղվեն, մի երկու կոպեկ թող աշխատեն, հացի տեր դառնան։ Այն որ չէիր պատասխանում զանգերիս, ինձ թվաց, թե ամոթից գետինն ես մտել, կամ էլ փախել ես երկրից։ Լսի, հեռախոսը ցած դիր, քանի չեմ վիրավորել։ Դո սպասի է, վիրավորելուն որ հասնի հերթը, էլի ես պիտի քեզ վիրավորեմ։ Մենք ո՞նց էինք պայմանավորվել, հա՞։ Որ տղե հետ առանց դատ ու դատարանի վերադարձնում է երեխուն։ Դո լսի, մի հետ դրա վախտնա, լսի, հանգիստ թող։ Չեմ կարող քեզ հանգիստ թողնել, գիտակցելով, որ խաբել ես ինձ։ Ուրա դեբիլդ, Յուրիկ։ Դո լսի, ճեպկիրը, ես օրուժամ չեմ պայմանավորվել քո հետ։ Դու որ դու էլ նստես ու սպասես։ Ես ասել եմ, որ հա, երեխային կվերադարձնի։ Մեր պայմանը մենակ դա է եղել։ Բայց մեր պայմանի մեջ չէր մտնում, որ տղե պիտի վերցնի թոռանս ու դուրս գա երկրից։ Այդ ինչից ենթադրեցիր, որ տղես պետքա դուրս գա երկրից։ Ես ենթադրություններով չեմ շարժվում, Յուրի Բալայան։ Տղե տա զանգել աղջկաս ու ասել, որ արդեն բարձրանում ա օթանավ։ Ո՞նց թե, դա հնարավոր բան չի։ Ես էլ եմ ասում, որ հնարավոր բան չի։ Չէ՞ որ ես ու դու լուրջ մարդիկ ենք աղբեր, պայմանավորվեցինք դրա շուրջ արդեն։ Դու տղես կարող ա ուրիշ բան ասել, աղջիկը լավ չի հասկացել։ Բայց ես զանգել եմ տղուտ ու իրա հեռախոսը անջատած ա եղել։ Հիմա դրան ինչ կասես։ Դու լսի, ճեպքիր, ես քո գոյրունը չեմ, է հլ մի հատ քեզ թափ տուր ու մի սպասիր, է որ ես քո դեմ արդարանալով պտի խոսամ։ Յուրիկ, ինձ պետք ա իմանալ, թե ուրա թորս։ Աղջիկս դեպրեսիայի մեջ ա, հասկացի վերջապես, քեզ 20 րոպե ժամանակ եմ տալիս, թորանս բերես օֆիս։ 19 րոպեից այդտեղ եմ ու պիտի ստանամ երեխուն։